Marco, io te lo mescio una cavizia. Nel batis. Fazla sumur istesen yine yarim, İmam evanim kemanim alalim. Vardır sanır versin o çanapanim. Ben az dime şovşom neyim terim. Dört bir alman sanı gelin verim. Anma adam nektar ne şu terim. Ver az dime alman sanı gelin terim. Anma adam nektar ne Terin. Ողջույն Հայաստան, ողջույն Արցախ, ողջույն Լոս Անջելես, ողջույն աշխարհի այն հայության այսպային օրերին ամենաշնորհակալությամբ հետևում է ամենաժողովրդական նախագիծը, ասել է թե մեր շոուն, մեր բակից։ Իհարկե մշտապես ևս մեկ անգամ կրկնվում եմ եւ ասում եմ, որ այստեղ կա տրամադրություն։ Ինձ թվում է տրամադրությունը արդեն վաղուց ի վեր կա ձեր բնակարաններում։ Այդ իսկ պատճառով ես կարծում եմ տեսախցիկից այն կողմ դիտելով ու նկատելով հարմար տեղավորվել եք ձեր հեռուստաէկրանների առջև եւ իհարկե պատրաստ եք արդեն մեզ արձագանքելու ձեր հեռախոսազանգերի միջոցով, քանզի աշխատում ենք ուղիղ եթերում եւ քննարկում ենք շատ հետաքրքիր եւ իհարկե առհասարակ արդիական թեմաներ։ Այնպիսի թեմաներ, որոնք ծնվում են հենց այս բակից, այնպիսի թեմաներ, որոնք ծնվում են այս աղջիկների շուրթերից։ Գիտեք, երբեմն նրանք են առաջարկում թեմաներ, այնպես որ նրանք ոչ միայն պարում են, այլ նաև հիասքանչ թեմաներ ստեղծողներ են։ Ամեն դեպքում, եթերում մեր շոուն է եւ իհարկե այսօր քննարկելու ենք մի շատ կարեւոր թեմա։ Մի այսպիսի կարեւոր թեմա մեր տղաների համար, որովհետեւ այսօր ամենուրեք տղաները յուրաքանչյուր վարքյան կարող են գերվել, սիրահարվել աղջիկներին, իհարկե ուշադրություն դարձնել նրանց տեսքին, խափնվել նրանց տեսքով։ Այս շատ հետաքրքիր է ընդհանրապես։ Ինչու են աղջիկները տղամարդկանց գրավում իրենց տեսքով, այլ ոչ թե խելքով։ Այ մասնակցեք, քննարկենք, հասկանանք։ Եվ շատ հետաքրքիր է, եթե մեզ զանգահարեն այնպիսի մարդիկ, որոնք այսպես գրաված են մնացել տեսքին եւ իհարկե այնուհետեւ հետո փորձել են հասկանալ խելքը, միևնույն ժամանակ զուգադիպել է եւ ստացվել է ինչ-որ բան։ Մի խոսքով, աղջիկներ եւ տղաներ, կարող եք ամենայն աշխուժ կերպով մեզ հետ կապ հաստատել։ Այդ իսկ պատճառով, քանի որ մենք քննարկում ենք այսօրվա մեր թեման, սիրելի հեռուստադիտողներ, եւ իհարկե տեսնենք, թե մեր շոու հեռուստացրագրի շրջանակներում ֆրանսահայ բարեկամ Լուի դե Սիմոնյանը ինչպես պատասխանեց այս հարցին։ Դե ի՞նչ, տեսանյութ մեր եթերում։ Դե ի՞նչ, բարյոր սիրելի հեռուստադիտող բարեկամներ, եթերում մեր շոու հեռուստացրագիրն է, մենք սկսում ենք այսօրվա մեր եթերը եւ բոլոր նրանց համար, ովքեր որ գնահատում են մեր աշխատանքը, նախ հիշեցնեմ այսօրվա թեման։ Դուք աշխատեք մտածել թեմայի շուրջ, միջև արդեն կանցնենք կոնկրետ գործին։ Եվ այսպես, թեման. Ինչու են կանայք փորձում գրավել տղամարդկանց տեսքով, այլ ոչ թե խելքով։ Ես ընթացքում նորից կկրկնեմ, ունենք հյուր այսօրվա մեր հյուրն է ֆրանսահայ, ուրեմն մեր բարեկամ, կանանց գեղեցկության մասնագետ Լուի դե Սիմոնյան։ Մի բան գավում ասեմ ծուրի, այս Հայաստան, այո, ես հաշատ աղբորը երիտասարդ դղա բայ այդ լավ է սաբել զոն ռեգարդոն դա պասի սե շոն պլեսիր է դա դա մոժ մորե դա մա մեգ վարյան ես կարող եմ ասեմ գինը գադին գերեցիկ ընդ ֆրանսայի մաչուտ ընտարապես ազգությունը կապ չունի ասեմ հայ կամ ես ասկացամ արծում
ազգությունը ֆրանսայի մեջ նա ինչ ֆրանսայի մեջ տարբեր տարբեր ըն դե սոն բալ ըն դե ֆրանսեզ շանսոն ռուդի է թն ժե շատ սիրուն արտիկալ շանզելիզե բան չէ ուի ու երես ֆրանսայի մեջ ֆրանսայ կի գինե ադի պան գերիտ կուտան խորերտանիշ ես հասկանում բայց հարցը հետեւյալն է ճապանիշ ճապանիշ գիտես ինչ բան է ճապանիշ ասել գուզեմ ճապանիշ ասենք գինե ասենք բխլուն է բխլուն բխլուն գիտես ինչ բխլուն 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 դա սեն պլյուզոր է դա սեն բան է ասենք գինի սիրդի մաս սիրդի սիրդի ասենք գինի սիրդի մաս բխլուն գինի գինի սիրդի պապուկ ուիտեր ժշո վերոց comment t'appelles-tu je m'appelle José José oh oui là հասկացա ես ունեմ հարցը բայց խնդրեմ այո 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 ինչի համար օրվա թեման հետեւյալն էր ինչի համար կանայք մեկ բան կարող եմ քեզ aber schon fait du contraire contraire ինչ գուզես սել avec un chanson qui était le son rêve de Paris on voit qu'on son chanson ինչ գուզես սել son gamans c'est gamans dandars c'est dandars ես քիչ մը հայերենս ասենք բանը խառնորածված է խառնորածված է ասենք Dandar hamest hagist khosenk. Inchu hamar? Inchu hamar, oui. Kanaik. Oui. Antanrapes. Oh, antanrapes. Antanrapes kanaik. Չէ, ես չեմ վերջացել։ Ահա, չիք վերջացել։ Antanrapes inchi hamar kanaik arachine. Փորձում են տղամարդկանց դուր գալ իրենց գեղեցկությամբ, ոչ թե kanaik sobel, հասկանում ես, kanaik en jeviz irank kanaik. Okay. Yeah, kanaik. Դրամարտուն գրավում նայում դրամարտը, առաջիերտին դրամարտը նայում է կնոջ Le faisonni, son fond consommé. Il y a ça, c'est un carotte vatsky. Un carotte vatsky. T'as tué que notre cherque, cherque, cherque. Quelque. Quelque. Que notre quelque, maintenant français, mais tu es qu'à peine ça, sous même. Inchkan que notre mazere, mazere. Inchkan que notre mazere, hier car, ou rire carte. Inchkan mazere carte, ou rire երկար այստեղ ուղի եթերում մենք պետք է քննարկենք այս հարցը եւ փորձեք բավականին ակտիվոր են մասնակցել մեր եթերին իհարկե եւս մեկ անգամ հիշեցնում եմ ինչու կանայք եւ աղջիկները փորձում են տղամարդկանց գրավեն տեսքով այլ ոչ թե խելքով ի դեպ ասեմ սիրելի հերոստատիտողներ որ այսօր ամբողջովին մեր եթերը վարելու է այս բակի բնակիչ իրանահայ բարեկամ պարոն Վաղարշակ Զաքեվոսյանը Շատ սիրեցի քո համով ջուրը քո բարդակույն քաղաքների անուշ գարունը Եկել եմ որ կարոտ առնեմ կարոտս դու ես իմ հոգու մեջ իմ սրտի մեջ զուլալա փյուրես Եկել եմ որ կարոտ առնեմ կարոտս դու ես ուրել գնամ ուրել մնամ չէ գտնի քեզ քես Արի գնամ լավ կերեն Հայաստանի սարերով Երաշտությունը շատ բարձացեք, որ դեմ ներեն դինո երկու, բորակ, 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 հայա, շարա, հայա, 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 ես կարծամ են դինո եկիս տեղ, բայց չէ ենց ինչի, բարեզ ես, բարեզ ես, Այս մայշերի ճախսիքնեն եք, օբրեք ասիքնեն, որ մեր ենդի երաշտություն եք միացի, որովհետև երբ որ ենդին էսենց էսենցի որ սենց երկումա չի ասա արի գնանք մեր հայրենիքի ջուրը խմենք սորնորակ հետո էլ գնանք մեր աղջիկներին տեսնենք ամեն ման տեսեր ենք կշտացեր ենք շնորհակալ ենք բարեզ ես բարեզ ես ինչպես եք լավ եք ամեն պապեն լավ են ամեն բան լավա հոգնած չլեք մի խոսքով ինչ եմ ուզում ասեմ
Այ մարտեսով մի հատ աղջիկ եմ տեսի փողոցի մեջ, հա։ Ասամ Ազիզ ջան, ասամ մի քիչ հայաստանցիքի նման սենց խոսամ սիրահարվեմ։ Չի մոն ո՞նց էս աղջիկան խոսացնեմ։ Կայացիմ սենց հայատի մեջ ասիմ Այդ աղջիկը ֆրանսին ասում աննորմալ ես, ինչ ես։ Ասամ ի՞նչ իմաս հավայ մարդ, որ Բա միտե կարելի է որ հայաստանցի տղեկն անում է մեկը չի պատասխանում, բայց հերից պատասխանավ, չի իմացամ։ Չհասկացա, մի խոսքով, բայց շատ սիրուն էր, ոնց էր մորալ էր, եղնիկ էր։ Ասում աղջիկ ջան, տես քդ ասացի չի սազում։ Ասա բոհեր։ Ուզում ես որ երկու երնեք մի տեղ լինի, չի լինում։ Մի խոսքով ասում հասկացա որ ինչի են ընդհանրապես աղջիկները իրանց տեսքով գրավում տղամարդկանց, քանզի խելքով։ Այս ամեն ենք այսօր խոսելու միասին։ Կհասկանանք, թե դիշ գաղտնիկը բոլես կճշտենք։ Հիմա մենք շատ լավ տղային պանչի մեջ ենք, արտակարգ գեղեցիկ երկիր է երկում, ու այս քշեր շատ լավ քեֆ ենք անելու։ Դե ինչ դիմավորում ենք, Իշխան Խաչատրյան, գնացինք։ Սերս եկա ու չհեռանա Ես ավերջ կասեմ ինձ մոտ ու մնա Սերեմ ես խնդրում հոգիս ամոքում Ու անվերջ ասում որ քեզ եմ սիրում Սիրտս են այրում խոսքերն այս ավոր Հոգիս է լցնում սերումի կարոտ Թե դու հեռանաս ու ինձ մոռանաս Շատ ուշ կլինի որ վերադառնաս Անկարող եմ ես հեռանալ լույս աչքերը քո մոռանալ Անկարող եմ, անկարող եմ մի խնդրի Քերը դաթարեն քո արցունքները աղաչում եմ աղաչում եմ ինձների բայց ներ կհոսեմ արցունքները Կանցնեն կգնա ինչպես մի անցոտ Մի նա սիրելիս ժպտա ինձ կրկիր Եվ լույս պարգևիր դու իմ աչքերին Քո աչքերը նոր և արտասովոր Արցունքի համար ես եմ եղավոր Ուզում ես ավերջ, տխրում արտասվում, Արարքիս համար ներում եմ խնդրում, Անկարող եմ ես հեռանալ, լույս աչքերը քո մոռանալ, Անկարող եմ, անկարող եմ մի խնդրի, Թող հեռանան շար մտքերը, դադարեն քո արցունքները Սիրելիս, անկարող եմ ես հեռանալ
աչում եմ ինձ ների աղաչում եմ, աղաչում եմ Արմաունթ հեռուստաընկերություն, միակ հայկական հեռուստաընկերությունը Լաս Վեգասում, եղեք տեղեկացված։ Բարի գալուստ Smile Today ատամնաբուժական կլինիկա, որտեղ մեզ համար առաջնային է համարվում ձեր առողջ ժպիտը։ Գեղեցկացրեք ձեր ժպիտը ցանկացած տարիքում բրեյկետների ատամնահելերի օգնությամբ, սկսած ամսական $65, շապիկներ $349, իմպլանտներ սկսած $1495, ունենք ապահովագրություն խնդիր չէ, մենք ունենք բուժման համար նախատեսված ամենահասանելի պայմաններ և ընդունում են գրեթե բոլոր ապահովագրությունները։ Thank you for calling Denim Revival. Denim Revival հագուստների վերանորոգման կենտրոն։ Եթե դուք ունեք հագուստներ, որոնք ուզում եք միանշանակ ձևափոխել ձեր իսկ չափսերի, շտապեք Denim Revival Professional մասնագետների խանութ սրա։ Շատ անգամ դժվարանում եք հրաժարվել ձեր հագուստներից, որոնք վնասված են և պատճառը պրոֆեսիոնալ մասնագետների ընտրությունն է։ Միայն և միայն Denim Revival ջինսեր, կոստյումներ, երեկոյան զգեստներ, վերականգնեք ձեր հնամաշ, բայց այդքան սիրելի հագուստները մեր միջոցով։ Դուք անգամ կարող եք ուղարկել ձեր հագուստները աշխարհի տարբեր անկյուններից։ Denim Revival, հագուստների իրական հրաշք։ West Flamingo հասցեում իր հյուրընկալ դռներն է բացում Chic Piscabab Mediterranean Cafe, արևելյան և եվրոպական խոհանոցի բազմատեսակ համեղ ուտեստեղենների մեծ ընտրան, համի և բարձրաճաշակության զգացում, երեկոյան ժամանցի և լավ տրամադրության հաճելի անկյուն, ունենք անվճար առաքում և բարձրական սպասարկում, մի խոսքով հաճելի միջավայր հաճելի մարդկանց համար, Chic Piscabab Mediterranean Cafe, սիրով սպասում եք։ Boydor TV-ն իր 5-րդ տարեդարձի արդիվ առաջարկում է ամբողջ տարվա համար վճարել ընդամենը $100. TV Box-ը անվճար, միացեք և վայելեք լավագույն հեռուստալիքները Boydor TV-ի հետ։ Boydor TV, հեռուստալիքներ հայերեն, ռուսերեն, անգլերեն և այլ լեզուներով, ֆիլմադարան 5000-ից ավելի ֆիլմերով, 10 օր պահպանվող կոնտենտով, և հիշեցնում ենք, որ մենք տրամադրում ենք կայուն կապ և առանձնանում ենք արտակարգ որակով, բաց մի թողեք, զանգահարեք 1-888-236-4058, Boydor TV, միշտ ձեր կողքին արդեն 5 տարի։ Հայաստան համահայկական հիմնադրամը հայտարարում է դեպի Հայաստան և Արցախ բարի ավանդույթ դարձած իր 2017 թվականի ուխտագնացությունների մասին, երկու խումբ՝ հուլիսի 9-ից 23-ն ու սեպտեմբերի 3-ից 17-ը, բարձրակարգ հյուրանոցներ Երևանում, Դիլիջանում և Ստեփանակերտում, all inclusive անսահման սնունդ լավագույն ռեստորաններում, անսահման ալկոհոլային խմիչքներ, հարմարավետ տրանսպորտ, աննախադեպ սպասարկում, ամենօրյա այցելություններ ամբողջ Հայաստանի և Արցախի տարածքով, Սանահին, Հաղպատ, Գոշավանք, Ամբերդ, Խորվիրապ, Նորավանք, Գանձասար, Ամարաս, Տաթև և իհարկե Սևան, Գառնի, Գեղարդ, Էջմիածին ու Սարդարապատ։ Շտապեք տեղերը սահմանափակել, տոմսերի համար զանգահարել 818-445-0205, Հայաստան համահայկական հիմնադրամ։ Սաուդ Դուրանգո և Վես Սահարա փողոցների հատման անկյունում գտնվող Սմիթ Պլազայի տարածքում գործում է Alex Smokes բազմատեսակ ուկաների և տոբակոների խանութ սրահը։ Այստեղ բազմատեսակ ապրանքների գները անհամեմատ մատչելի են մնացած բոլոր խանութներից։ Տարբեր տեսակի հուկաներ, տոբակոներ, սիգարներ, յուղային տոբակոներ, ծխամորճերի տեսակներ, այս ամենը Alex Smokes խանութում։ Գործում են նաև հատուկ զեղչեր, այցելեք մեզ։
Armaund հերուստանգերություն, միակ հայկական հերուստանգերությունը Las Vegas-ում, երեք տեղակացված։ Շատ ապրես ամայսի, շատ սիրուն երկա երկում, իշ կաղսեր ձայն ունի ես տղան, բարեզ ես, իշխան ջան, բարեզ ես, համեցեք, իշպես եք, լավ եք, բարեզ ես, բարեզ ես, համեցեք, այդ անկորող եմ, հիչ եմ մորանակը, դուք ոնց եք, շատ շնորհակալություն, բայց այդ անկորող եմ, այդ ինչ ես ասում անկորող եմ, մենք տեսնենք ինչ ես այդքան անկորող, թե դու այդ երկի բարերն ա ուղակի, երկի բարերն ա ուղակի, հա, թե չէ քո անգամ սիրուն ես, բայա, բուսատով տղեն, հեր ասում անկորող եմ, անկորող մարդ չկա հիմա, անկորող բան չկա, ճիշտ ա, Երկը գրելա իմ լավ ընկեր Արմեն Խուբլարյանը։ Արմեն շատ Արմենի ողջունում եմ, Արմենին իմ ընկերոջը ողջունում եմ։ Ողջունում ենք Արմենին։ Ո՞րս էս լավ երկա նվիրա ինձ։ Շատ գեղեցիկ երկա, որովհետև իսկական գրելա Նելի Շագոյանը։ Այո։ Այս գեղեցիկ երկը, որ կարողանում են գրել, հետ չեն շատ գրում, որ շատ լավ տղեկը սիրուն կատարեն երկեն, այ մար ինչքան կարելի ասել շատ գրեք։ Բան ու գործ թողեք այս մարդկանց համար երկեր գրեք։ Իշխան ջան, ինչպես ես, լավ ես։ Լավ, դուք ո՞նց եք։ Շատ շնորհակալ, ամեն բան լավ ա։ Ամեն բան լավ ա։ Իշխան ջան, այսօր գնացին փողոցի մեջ, ասամ մի հայաստանցիքի նման մի հատ աղջիկ խոսացնեմ, ասեն, ես բան արամ, ֆրանց ասավ, նորմալ չես ինձ ասում, ասամ, մոմոտ է մարդ, ինչ ես ես բաներ ասում։ Ասա հայաստանցիքին բա հետ չեն ասում, ինձ տեսան տենց ասան։ Ո՞նց եղավ, դեն չեմ իմանում, դուք ո՞նց եք այդ աղջիկին խոսացնում, ես չեմ իմանում, ո՞նց եք անում, որ ձեզ տենց բարեր, թե ձեզ են տենց բարեր ասում։ Չէ, այս բանը չեն ասում։ Նա նայած ո՞նց ես այդ ամեն ինչի մեջ հաստատել։ Ես իմաստ եղ մի հատ մեր շենքի մեջ մի հատ մուշու անունով տղա կա, ոչ թե փողոցի մեջով մեկն աղջիկների տանստումը ցես բոնե անում, ասում ես էլ անեմ։ Այն խայտարակ եղա մայ մարդավից բավականն էլ տեսա։ Դե լավ աղջիկ չի եղել, երևի տենց մի անգամից հարցակվելա, ոչինչ, պարոն Վաղասարյան ջան։ Երնիկ գեղեցկություն էր վրից թափում։ Հա, կարողա սիրուն է եղել, բայց հոգեպես սիրուն չի եղել։ Էդ էլ հնարավոր է։ Ընդհանրապես հերն աղջիկները, ինչու համ են աղջիկները տղամարդկանց գրավում տեսքով, այլ ոչ թե խելքով, շատ է դարքիր այդ։ Դե որտեվ առաջինը նախ տեսքին ես, չէ՞, ոնց է մարդ, մի անգամից որ շատ դիմացին տենում, մի անգամից մի հատ տեսքին է նայում, չէ՞։ Հա։ Դե երևի տենց տեսքին նայում են, ու խապնում են, հա, մինչև չեն ուսումնասիրում, թե ինքը գիտելիքներ ունի, չունի, թե իրա ընդունակություն, այսինքն ոնց է, լավն ավատ, շնորհք ունի, չունի։ Բայց մենք մեր շատ գեղեցիկ աղջիկներ կան արդեն Հայաստանի մեջ, որ ես նկատում եմ, տեսնում եմ, Մաշա ինչքան գեղեցիկ աղջիկներ կան, ամեն մեկի շիրուն տեսքեր ունեն, հակուկապեր շատ տեղը տեղին, գեղեցկություն է թափում այ մարդ, շատ սիրուն են։ Այդ էսենցիալ մնացին կարասկնի կայ մարդ, չեմ իմանում ինչ անեմ։ Իշխան ջան, ասա զանգ ունենք, խոսանք։ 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 Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, ինչպես եք, լավ եք։ Լավ եմ, շնորհակալություն, դուք ինչպես եք։ Շատ շնորհակալ, մեր հյուրն է Իշխանը, գեղեցիկ կատարումներ ենք այսօր ձեզ հետ մնացին վայելելու։ Մենք Իշխանի երկրպագուներից ենք, հաճույքով լսում ենք Իշխանի երգերը։ Շատ շնորհակալ, շատ շնորհակալ։ Ձեր անունը կարելի է իմանալ։ Իմ անունը Սոֆա է։ Օֆա։ Սոֆա, Սոֆա։ Հերտես իչ անուններ կան, Սոֆա։ Բա հեր մնա դեր փորանձեմ նուրա։ Էլ տենց անուններ չեն դնում։ Չէ, կան, ոնց չկա։ Փորանձեմ, Հորամսիմ, շատ գեղեցիկ անուններ։ Որ չկա անունը փորանձեմ։ Շատ գեղեցիկ։ Սոֆա ջան, որտեղից է զանգում։ Կոմիտասից։ Կոմիտասից։ Այո։ Կոմիտաս որտեղ է։ Երևանա։ Ահա, բասեք իմանանք Երևանը։ Շատ շնորհակալ։ Հիմա մեր դարձը մեզ մտատանջում, հեր են աղջիկները տղամարդկանց առաջինը գրավում տեսքով, այլ ոչ թե խելքով։ Դե հենց այդպես էլ պիտի լինի, պիտի տեսքով գրավեմ, որովհետև աղջիկները գեղեցիկ սեռի ներկայացուցիչներն են։ Համոզել եք։ Ահա, ես պիտի գրավեմ իրենց տեսքով, աչքերով, մազերով, գեղեցիկ արտաքինով, իսկ գեղեցիկ արտաքիններ դա հենց հոգու հայելին է, եթե նա կարողացավ արտաքինով գրավի, հոգով կգրավի ու կգրավի։ Տեսան ինչ կատարվա, Սոֆան ինձ 10-ով 0 արա մեզի։ Սոֆա ջան, հետաքրիր է, որ դու ամուսնացած ես։ Այո։ Ձեր մոտ ինչպես եղավ, տեսքով սիրահարվեց, հետո կամաց-կամաց շարունակեց։ Տեսքով, հենց առաջի հայացքից սիրահարվեց։ Մեր հենց առաջի հայացքից էր։ Որտեղ տեսավ շատ հետաքրիր է։ Իմ աշխատավայրում։ Ոմանք դու նստած ես, թե համբյուտերի առաջ աշխատում էր, ամուսին եկավ ասավ, ես ի՞նչ գեղեցիկ աղջիկ։ Եկավ ասեց, ես քեզ սիրում եմ ու սիրահարվեց։
Այդտենց էլ ալում երևի։ Շատ աշխույժ ընտանիք եք էլի, որովհետև ես քեզ սիրում եմ, ինչքան աշխույժ։ Այդ առաջի հայացքից տեսա ու հասկացա, որ սիրում ա։ Բա դու։ Ես էլ։ Այմար, ձեր սրտերն իրարա կպի։ Այո։ Այս իրարա կպի ու չի պակվի։ Շատ լավ էլի։ Սիրող սրտերը բախվել են իրար։ Անտեսան երկի նման ասավ։ Երկի նման ասավ, սիրող սրտերը բախվել են իրար։ Այո, այո։ Եվ սիրող սրտերի բախումից ժառանգությունը կա։ Այո, այո։ Տղա է, հրաշալի տղա կա։ Երկու հրաշալի տղա։ Այո։ Շատ, Աստված պահապան լինի ձեր երեխաները։ Շնորհակալ եմ։ Սոֆի ջան, ասա տեսնեմ, ինչ կա այս պայուսակի մեջ։ Իսկ եթե մի փոքր հուշեք։ Տեսքի հետ կապ ունի։ Տեսքի հետ կապ ունի, հա։ Այո։ Ինչ որ կարող է գինը գրավի տղամարդու։ Այո։ Հետաքրքիր է, բայց պայուսակն էլ շատ գեղեցիկ է։ Պայուսակ գեղեցիկ է, բայց մեջի եղած ինչքան գեղեցիկ է։ Իսկ արտաքինի հետ է, հա, կապված։ Ընդհանրապես արտաքինի հետ է կապված, այո, իհարկե, որովհետև մեզ այսօր մեր թեմա են տվի մեզի, ես ու իշխանը պիտի հասկանանք, բացահայտենք, տեսնենք, թե հեր այդպես լինում։ Որ արտաքինն է գրավում։ Այո, որովհետև ամեն մի աղջիկ արդեն իր մեջ եղնիկ է, որ ես փողոցով քայլում ա, ոման ես խենթանում եք, ես այդ աղջիկան, որ տեսամ, ամեն ճմբղներս խառնովավ իրար, տես, բան չեմ տեսի։ Լսում եք ձեզ։ Իմ կարծիքով, պարզակի մեջ, այո, ինչով ամենաշատը կարող է գրավի գինը տղամարդում։ Այո։ Նու աչքերով կարող է գրավի չնա դժվար, մասին թե պարզակի մեջ կարող է աչքեր լինի։ Աչքեր։ Այո։ Աչքեր, աչքեր, հայի սիրուն աչքեր, շատ սիրոս եմ այդ երկը։ Մետ կարե տեսնե։ Նայեք, էլի խնդրում եմ։ Ոե սոֆա ջան, ու մաչկեր եք դնենք ստես, ու աչքեր։ Դուք ինքան հետաքրքիր բաներ եք դնում մեջը, հող եք դնում, ջուր եք դնում, հնարավոր է եւ աչքեր էլ լինի, ինչ կա որ։ Մեկի աչքեր հանեն եք դնել մեջ, շատ հետաքրքիր է։ Աչքեր չի սոֆա ջան, բայց շատ շնորհակալ քո ակտիվ զանգի համար, շատ շնորհակալ, շատ լավ բան եմ ցանկանում քեզ ու ձեր ընտանիքի հետ միասին։ Շնորհակալ եմ։ Լավ մնացեք, բարիք շե։ Բայց։ Ասեք դե սա մարդիկ ինչ են մտածում։ Այո։ Եվ տեսքով գնացիր առաջ, թե ոնց եղավ, կարող ես պատմել։ Չէ, համ տեսքով, համ էլ բնականա խելքով։ Այդ ոնց եղավ սկզբից, այդ շատ։ Ես սկզբից տեսքով։ Հա։ Սկզբից դե բնականա պիտի հավանես տեսքով, դեն ասենց չի որ կարողա շատ խելացի լինի, բայց թողներեն, չնայած մեր հայ աղջիկները սաղերսի ունեն, բայց կար նաև որ այսինքն ասում է ճաշակին ընկեր չկա, չէ՞, ասած։ Իհարկե, այդպես բաներ են ասում։ Դե բնական է, սկզբից տեսա, հավանեցի, հետո նոր արդեն դպրոցական ժամանակ էր, թե հետո։ Չէ, դպրոցը արդեն վերջացել էի, այդ վաղ սովորում էի։ Այո։ Մի խոսքով եկար, ասա ես քեզ սիրում եմ, վերջ։ Չէ, ո՞նց էր այդ սոֆայի ամուսինն եկա, ասա ես քեզ սիրում եմ, դա չէ։ Չէ, չէ, այտենց մերը մի քիչ հնդկականի նմանվեց մեզ։ Համար որ ես ընկած ամբողջ աշխարհքով մեկ քնիկ եմ մոնգոլի, այնքան հետաքրքիր է, ո՞նց անենք որ մեզ է սիրը մեկնում եկա, չի եմ իմանում, հայտարակ վերա։ Մեր սերը մի քիչ երկար է, այտենց հնդկական կինոյի էր մի քիչ նման։ Իհարկե, բայց իրական էլի, իրական հնդկական։ Այո, ծառերի տակ վազակ երկար, չէ՞, ո՞նց եղավ, շատ հետաքրքիր է։ Դե, մի խոսքով, ամեն բան հիմա լավ է։ Ամեն բան լավ է, փարկաստու ունեմ երկու հատ բալիկ, մի հատ տղա, առաջնակը տղա է, երկրորդը աղջիկ է։ Ինչ լավ, Աստված պահապան լինի քո երեխեքի։ Աստված ով էլ վրդյունի։ Շատ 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 լավ բան ես ասում։ Ասան զանգ ունի, խոսանք, բարե ձեզ։ Մեծ սիրով։ Բարե ձեզ։ Բարե ձեզ։ Բարե ձեզ, ինչպես եք, լավ է։ Ատացում լավ եք, դուք ինչպես եք։ Շատ լավ ենք, շատ, ձեզ նստած ենք, իշխանի հետ սիրուն խոսում ենք, իշխան ձեզ սիրուն գիշեր, շատ լավ եք։ Եվ շատ, շատ գոհ եմ ձեր հաղորդումներից, ձեր երկրպատներից, շատ շնորհակալ։ Շատ շնորհակալ։ Մեր երկիրը արտակարգ ձայնի տեր տղայա, հրաշալի կատարում է։ Այո, արտակին էլ է գեղեցիկ ինքը։ Արտակինով էլ է գեղեցիկ, տեսան։ Պաստորեն մենակ աղջիկները չեն, տղեկներ կարան արտակինով խաբեն, տենցի, այ շատ է դար։ Ինչ կա որ։ Ձեր անունը կարելի է իմանալ։ Իմ անունը Մարգոյա։ Մարգո։ Այո։ Մարգո, Մարգո, Մարգարիտա, շատ գեղեցիկ անուն ունեք Մարգո ջան։ Որտեղից եք զանգում։ Երևանից։ Երևանից է զանգում Մարգոն։ Մարգո ջան, հեր կանայք եւ աղջիկներ ընդհանրապես տղամարդկանց գրավում տեսքով, այլ ոչ թե խելքով սկզբից։ Չեն գալի ասում, գիտեք ինչ։ Դե առաջին հետին տեսք են տեսնում, մոր հետո խելքը։ Դե առաջա տեսնելու հստակ է խելքը որոշել։
տեստում են, ման է գալիս, ամեն օր խելքել որոշում են։ Ինչ չեք ասում, որովհետեւ պատկերացնես տղա մոտիկան աղջկան ասի բարև ձեզ, ասի օպլյուս բեի քառակուսին հավասար 2+ բեկար, նո անգամից խելք է դա առաջ, դա չի եղնի։ Ման պետքոսից ի՞նչ եղնի կամ օրալ ոտե, նոմես շոկովում ես տեսքի, նոմես շոկովում ես, շատ գեղեցիկ։ Մեր պարող աղջիկները շատ գեղեցիկ են, չէ՞։ Այո, այն շատ են դուր գալիս են։ Այո, պարողներն են, երկի չրավիրողներին է, բոլորը դուր են գալիս։ Է, այմար դրանց է շուտով դու ամուստաստեն մեթան, սենց ինչ են մնացեր են սենց։ Մարգո ջան, ինչ կա պոյսակի մեջ։ Ճշտասած իմ կարծիքով հայլի եմ տեսնում։ Հայլի։ Այո։ Մենք կարելի է տեսնեմ, թե հայլի է, թե չէ։ Չէ, հայլի չի։ Չէ, հայլի։ Որովհետև հայլի միջոցով եմ տեսնում ես գեղեցկությունը, իրանց արտաքինը։ Հասկանալի է, բացատրություն ես տալի, թե հայլին ինչ է իրանից ներկայացնում։ Մենք էլ գիտենք, բայց հայլի չի մեջը։ Որ նայում են, հայլի մեջ տեսնում են։ Հասկացանք, բայց որտեղ էլ տեսնեն իրանց ուրիշ տեղ, եթե հայլի չտեսնեն։ Մարգո ջան, լավ մնացեք, քեզ եմ ամենա լավն ու բարին։ Շատ շնորհակալ։ Լավ եղեք, առողջություն։ Պատկերացրու՞մ, մարդիկ ինչքան խելացի բաներ են մտածում, Մարգոն ինչ ուրախ մարդ է իր կյանքով։ Իշխան ջան, ո՞ր երկնենք հիմա երգելու։ Հիմա երգելու ենք Նազ աղջիկ երգը, տենց է։ Նազ աղջիկ։ Նազ աղջիկ։ Նազ աղջիկն է երգելու։ Քանի որ թեման համել կապված է աղջիկ, Նազ աղջիկ երգը սիրով։ Նազ աղջիկն է երգելու։ Դրանում բոլոր բոլորին նվիրում եմ իմ շատ սիրելի Իշխանը, Նազ աղջիկներին, միշտ էս Նազ մնացեք, բայց Նազ ուտուշ չոնեք։ Գնացինք Իշխան, իմ շատ սիրելի երգիչը։
Արմա ու հերուստանկերություն, միակ հայկական հերուստանկերությունը Լաս Վեգասում, եղեք տեղեկացված։ Հայաստան համահայկական հիմնադրամը հայտարարում է դեպի Հայաստան եւ Արցախ բարի ավանդույթ դարձած իր 2017 թվականի ուխտագնացությունների մասին։ Երկու խումբ՝ հուլիսի 9-ից 23-ն ու սեպտեմբերի 3-ից 17-ը։ Բարձրակարգ հյուրանոցներ Երևանում, Դիլիջանում եւ Ստեփանակերտում, all inclusive անսահման սնունդ լավագույն ռեստորաններում, անսահման ալկոհոլային խմիչքներ, հարմարավետ տրանսպորտ, աննախադեպ սպասարկում։ Ամենօրյա այցելություններ ամբողջ Հայաստանի եւ Արցախի տարածքով։ Սանահին, Հաղպատ, Գոշավանք, Ամբերդ, Խորվիրապ, Նորավանք, Գանձասար, Ամարաս, Տաթև եւ իհարկե Սևան, Գառնի, Գեղարդ, Էջմիածին ու Սարդարապատ։ Շտապեք տեղերը սահմանափակել։ Տոմսերի համար զանգահարել 818-445-0205 Հայաստան համահայկական հիմնադրամ։ United Shipping and Mailboxes կազմակերպությունը ձեզ է առաջարկում ծանրոցների և գումարային փոխանցումների արագ ու ապահով առաքում դեպի Հայաստան և աշխարհի ցանկացած կետ։ Ծանրոցները կարող եք փաթեթավորել տեղում։ Առաքումը իրականացվում է FedEx-ի, DHL-ի և USPS-ի միջոցով, ինչպես միջազգային, այնպես էլ ներքին ուղություններով։ Դրամական փոխանցումները կատարվում են MoneyGram և Western Union համակարգերով, որի շնորհիվ գումարը տեղ կհասնի հաշված րոպեների ընթացքում։ Մեզ մոտ գործում են նաև ֆաքսի և պոստարկղերի վարձույթի ծառայություններ։ United Shipping and Mailboxes, ապահով ու արագ առաքումների ձեր միակ ընկերը։ Բարիգալուս Մայստրի ատամնաբուժական կլինիկա, որտեղ մեզ համար առաջնային է համարվում ձեր առողջ ժպիտը։ Գեղեցկացրեք ձեր ժպիտը ցանկացած տարիքում բրեկետների ատամնահենների օգնությամբ, սկսած ամսական $65, շապիկներ $349, իմպլանտներ սկսած $1495։ Չունեք ապահովագրություն, խնդիր չէ, մենք ունենք բուժման համար նախատեսված ամենահասանելի պայմաններ և ընդունում են գրեթե բոլոր ապահովագրությունները։ West Flamingo հասցեում իր հյուրընկալ դռներն է բացում Chick Piscabab Mediterranean Cafe, արևելյան և եվրոպական խոհանոցի բազմատեսակ համեղ ուտեստեղենների մեծ ընտրան, համի և բարձրաճաշակության զգացում, երեկոյան ժամանցի և լավ տրամադրության հաճելի անկյուն, ունենք անվճար առաքում և բարձրակարգ սպասարկում, մի խոսքով հաճելի միջավայր հաճելի մարդկանց համար, Chick Piscabab Mediterranean Cafe, սիրով սպասում եք։ Ուշադրություն, Լաս Վեգասի միակ հայկական Արմաունթ հեռուստաընկերությունը հրավիրում է աշխատանքի փորձառու և մասնագիտացված լրագրողների հեռուստատեսության լուրերի բաժնում աշխատելու համար։ Տեղեկությունների համար զանգահարեք։ Արմաունթ հեռուստաընկերություն, միակ հայկական հեռուստաընկերությունը Լաս Վեգասում, եղեք տեղեկացված։ Նեցի խելքահան են անում ես հայ աղջիկները, հայ մարդ, այդկա ամնե խելքս կցեր եմ, որ աղջիկները տեսնում եմ, չէ, արդեն ծնդեր եմ, շատ ապրես, ես ինչ լավ երկ ես երկում, հեմ պետք ասես, թե ով այս երկի հեղինակը։ Այս երկի հեղինակը Վաչե Ավեյանն է, մեզ շատ սիրելի։ Այո, շատ գեղեցիկ երկերագրում, այո։ Իրոք, որ մենակ ինձ համար չէ, իրոք շատ գեղեցիկ երկեր գրելու համար։ Այո, շատ, շատ, արտակարգ ձեռագիր ունի այդ տղան, շատ գեղեցիկ երկում։ Շատ, Ես ենցի, որ սիրուն երկում ես երաշտական կրթություն ունես,
Որտեղ է սովորել? Կոնսերվատորիա եմ սովորել։ Կոնսերվատորիա է սովորի։ Կոնսերվատորիա է սովորի։ Այդ կոնսերվատորիա ինչ անուն է։ Կոնսերվատորիա երաժշտական ինստիտուտ է, հա, երաժշտական։ Բարձր տեղ է։ Այո։ Այդ երկի բարձրություն ունի, այդ կարևորությունը, որ այս մեր հայերը օն պայմանորեն պետք է ամեն ինչ անեն, որ բարձր տեղեր գնան, չէ՞։ Դի շատ կարևորություն ունի, որովհետև հայենք չէ, այս մարդը գեղեցիկ ձայն ունի, միտեղ պետք է իր ձայնը մշակի, տենց չի։ Ես իմացել եմ։ Մեր Անդին էլ շատ լավ է երգում, Անդին գիտես։ Անդին էլ շատ լավ է երգում։ Անդին այդ Արուշ մայրը շատ շատ արտակար երգիչներ են։ Լավ, ասեն հերոսը զանգ ունի, խոսան մարդկանց հետ։ Խոսան։ Բարեզ ես։ Բարեզ ես, ինչպես եք, լավ եք։ Լավ, շնորհակալություն, դուք ինչպես եք։ Շատ շնորհակալ, մեր հյունը Իշխանը ինձից գեղեցիկ երգեր է երգում, համար դες մարդը գնացել ավարտել է կոնֆերսատորիա, որտեղ է դիտ։ Կոնսերվատորիա։ Կոնֆերսատորիա, գնացել կոնֆերսատորիա, ավարտել է, եկե մեզ համար երգում, այսպես մեզ ուրախացնում, ասենցի։ Գիտեմ, շատ եմ հավանում իր ձայնը, շատ լավ է երգում, ուրախ երգեր։ Շնորհակալ եմ։ Հեսա, որ ասամ Իշխան ջան, այսօր արի մեր շենք, ենքոմ մարդա քեզ սիրում, այտենցի է։ Ձեր անունը կարելի է իմանալ։ Գոհար ջան, որտեղից ես զանգում։ Երևանից։ Երևանից ես զանգում Գոհարը։ Հետո ինչի՞ բայեր ես տես տխուր։ Տխուր չեմ։ Ոչ, տխրես Գոհար ջան, որովհետև Գոհար ջան, դու ի՞նչ կարող ես ասել, ինչպես է լինում, որ աղջիկները գրավում են տեսքով, այլ ոչ թե խելքով։ Ինչ թվում է տղամարդիկ ավելի շատ ուշադրություն են դարձնում տեսքին։ Հասկացան, բայց ինձ ո՞նց է կանում այն մարդը, տենց սենց անում եք, մի բան է կանում, որ սենց… Դա գաղտնիք է։ Գաղտնիք է, տես։ Եմ իմ միլիոն ակի, որ զանգի չէ, մեկը գաղտնիքը չի բացել ուշկան։ Դե կանացի գաղտնիք է, ո՞նց ասեմ։ Այո։ Ճիշտ ես ասում, ոման չէ մտածել, որ կանացի գաղտնիք է, թե չէ, ոմեր, բայց ես իմանամ։ Գոհար ջան, դու ամուսնացել ես։ Այո։ Այդ ո՞նց եղավ սենց գնացի, մեկը ամուսինը տեսավ, ասեց, «Էսա որ կա»։ Ոչ, վաղուց տեսել էր, հավանել էր։ Ահա։ Հետո վերջում հասավ իր նպատակին։ Տեսար ինչ ամուսինը, ինչքան խորամանկ տղա է էլի։ Վաղուց տեսել է, հավանել է, հետո գնացել է խելքն աչափի։ Էտենցի է։ Այո։ Ու ամուսնացել են, տեսնում ես։ Ուրեմն տես պետք ունեմ, թե չէ ես ամեն հայաստանցի կանգնած փողոցներում շշշ են անում։ Այսօր ես եմ գնացել, ասել շարի մի երկու հատ աղջիկ անցա, մեկն ասում դու աննորմալ ես ինձ ասում, մոթից գետինը մտան։ Լավ, ուրեմն ես էլ վաղուց կտեսնեմ, հետո կեթամ կխոսեմ հետը, ձև այդպես է, այո։ Այո։ Եղավ, շնորհակալ։ Ինչ կա պայուսակի մեջ։ Ուղի մենք աղջկա տեսքից ենք խոսում, բայց թղայի տեսքի մասին չենք խոսալու։ Ինչ թվում է ակնոց։ Ակնոց։ Այո։ Այս ձևական ակնոց էլ ի՞նչ է։ Ինչքան ցիսողելու է ակնոցը, ցես դնում են այ մարդ։ Այս վերջերս է նկատել եմ աղջիկները, այս է։ Ինչա։ Գեղեցիկ ակնոց։ Հասկացան, բայց այս վերջերս նկատել եմ աղջիկները, ահա, ցես ակնոցներ են դնում։ Քիթերները փակում են այմար, ո՞նց են իրոք շնչում, չեմ իմանում, այս այդ մեծ ակնոցներ են դնում։ Ոնց որ դիմակ լինի, չէ՞։ Ոնց որ դիմակ լինի, այո, դիմակո հանդես են էլի մեր ժողովուրդը ամբողջը։ Գոհար ջան։ Այո։ Ակնոց չի։ Բայց չես տխրում։ Ոչ, չեմ տխրում։ Դուք երեխեք ունեք։ Մեկ բալիկ ունեմ, տղա երեխա։ Քանի տարեկան է։ 3.5% կլինի։ Սովերից գտա քեզ իմ սեր Եվ քո անգիշուտերից հարահամ քույրներ Նայելով քո աչքերին հոգիս է այրվում Ձեռքը դիր դու իմ սրտին սիրուց է զարգում Նայելով քո աչքերին հոգիս է այրվում Ձերքը դիր դու իմ սրտին սիրուց է զարգում
Երաս, երաս, երասի պես Հանդիպեցինք մենք իրար Երկու վարվող աստրերի պես Դարձել ենք մենք սիրահար Երաս, երաս, երասի պես Հանդիպեցինք մենք իրար Երկու վարվող աստրերի պես Դարձել սիրահար Սերը թող հավեր ժանար Վերջմեմ նա Չմպաներ երկար անցած Սերդ պանտրելու Երբ տեսակ ես հասկացած Իմ ես լինելու Դունացրեցիր իմ հոգին Սիրով անմար Սերս պարվեց Քո սարդին Որապրի երկար Կուլացրեցիր Իմ հոգին Քո սիրով անմար Սերս պարվեց Քո սարդին Որապրի երկար Երաս, երաս Երասի պես Հանդիպեցինք Մենք իրար Երկու վարվող աստղերի պես Դարձել ենք մենք սիրահար Երաս, երաս, երասի պես Հանդիպեցինք մենք իրար Երկու վարվող աստղերի պես Դարձել սիրահար Սերը թող հավերժանա Եվ հավերժմանա հերուստանկերություն, միակ հայկական հերուստանկերությունը լաս վեգասում, եղեք տեղեկացված։ United Shipping and Mailboxes կազմակերպությունը ձեզ է առաջարկում ծանրոցների և գումարային փոխանցումների արագ ու ապահով առաքում դեպի Հայաստան և աշխարհի ցանկացած կետ։ Ծանրոցները կարող եք փաթեթավորել տեղում։ Առաքումը իրականացվում է FedEx-ի, DHL-ի և USPS-ի միջոցով, ինչպես միջազգային, այնպես էլ ներքին ուղություններով։ Դրամական փոխանցումները կատարվում են MoneyGram և Western Union համակարգերով, որի շնորհիվ գումարը տեղ կհասնի հաշված րոպեների ընթացքում։ Մեզ մոտ գործում են նաև ֆաքսի և պոստարկղերի վարձույթի ծառայություններ։ United Shipping and Mailboxes, ապահով ու արագ առաքումների ձեր միակ ընկերը։ Thank you for calling Denim Revival. Denim Revival. Հակուստների վերանորոգման կենտրոն։ Եթե դուք ունեք հակուստներ, որոնք ուզում եք միանշանակ ձևափոխել ձեր իսկ չափսերի, շտապեք։ Denim Revival Professional Մասնագետների խանութսրա։ Շատ անգամ դժվարանում եք հրաժարվել ձեր հակուստներից, որոնք վնասված են եւ պատճառը պրոֆեսիոնալ մասնագետների ընտրությունն է։ Միայն եւ միայն Denim Revival։ Ջինսեր, կոստյումներ, երեկոյան զգեստներ, վերականգնեք ձեր հնամաշ, բայց այդքան սիրելի հակուստները մեր միջոցով։ Դուք անգամ կարող եք ուղարկել ձեր հակուստները աշխարհի տարբեր անկյուններից։ Denim Revival. Հակուստների իրական հրաշք։ Baby, it's driving me red, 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 red.
Բարի գալուստ Մայստերի ատամնաբուժական կլինիկա, որտեղ մեզ համար առաջնային է համարվում ձեր առողջ ժպիտը։ Գեղեցկացրեք ձեր ժպիտը ցանկացած տարիքում բրեյկետների ատամնահեների օգնությամբ, սկսած ամսական $69, շապիկներ $349, իմպլանտներ սկսած $1495. Չունեք ապահովագրություն խնդիր չէ, մենք ունենք բուժման համար նախատեսված ամենահասանելի պայմաններ և ընդունում են գրեթե բոլոր ապահովագրությունները։ ԿՌՍՈՒՆՅՈՏ ԶՐՈՀԻՆԳ West Post Հասցեում, Las Vegas քաղաքում գործում է Las Vegas Collision Center ավտոմեքենաների վերանորոգման և բարձրակարգ սպասարկման կենտրոնը։ Վնասված և կոտրված ավտոմեքենաները այստեղ դառնում են ամբողջովին նոր, մեր հմուտ և պրոֆեսիոնալ աշխատակազմի շնորհիվ։ Մեզ մոտ խոսում ենք անգլերեն, հայերեն, ռուսերեն և լատիներեն լեզուներով։ Սպասարկման բարձրակարգ որակ։ Las Vegas Collision Center. Դիմեք մեզ։ ArmenianBD.com, the most comprehensive Armenian business directory on the web, where you can find almost any service or product offered by an Armenian-run business. You can find a job or post your own job listing. Buy or sell products from personal items to automobiles. Buy, sell, or lease commercial and residential real estate. You'll find listings for doctors, lawyers, accountants, banquet halls, and so much more. You'll be reaching tens of thousands of Armenians in the U.S. and around the world. Visit our website at ArmenianBD.com. Armaunt հեռուստաընկերություն, միակ հայկական հեռուստաընկերությունը Las Vegas-ում, երեք տեղեկացված։ Շատ ապրե, շատ սերը թող, ավերժանա, թող, ավերժ մնա, այմար սերը որ չելնի էլ է, մարդկությունը ում է պետք, իսկ հականես լուրջ եմ ասում, շատ ճիշտ բարեր են ասել, սով էր ասել։ Բարերը։ Այո։ Բարերի հեղինակը։ Այս պիտի հիշես, որովհետև շատ կարևոր է։ Հա, չէ, ոնց հիշում, Սաթենիկը։ Սաթենիկը։ Հա, երաժշտության համ բարերի հեղինակն է։ Այո, մի բան։ Ինքը ստեղ չի ապրում, այս արդեն երևի 1 տարի կլինի, մեկն էլ է Միացյալ Նահանգներ։ Ամերիկա գնացել։ Հա, այնտեղ են հիմա ապրում։ Ամեն դեպքում այդտեղ Ամերիկա տենան Սաթենիկին, ասեմ Սաթենիկ ջան, ես ինչ լավ գործ ես գրի, որովհետև շատ գեղեցիկ երգեր, սերը թող ավերժ մնա։ Ոման իսկ հոգանից շատ թող ավերժ մնա, մի խոսքով։ Գործիքավորումն էլ իմ լավ ընկերն արե, Ուրին, սենց են ասում, սենց։ Ինչ են ասում։ Արտուրը, Ուրին։ Ուրի։ Հա։ Գործիքավորը Ուրին։ Իրան Ուրի են ճանաչում, անու Արտուրը, բայց Ուրի որ ասեմ, ավելի։ Իսխան ջան, մի բան եմ ուզում հարցնեմ, այս գեղեցիկ կատարումներդ, որ սենց ունես, այս ձայնասկավառակը որտեղից կարող ենք ձեռք բերենք։ Ձայնասկավառակի մասին դեռ մի քիչ շուտ է խոսալը, բայց աշխատանքներ արվում են այդ ուղությամբ։ Որ ելնի առաջինն այլելու, դե անպայման չմորանաս, պարոն Բաղաշակին կբերես կտաս, թե չէ շատ վիրավորական կընդունեմ։ Ես անձամբ քեզ հրավիրելու եմ անպայման։ Որտեղ բացում եք անելու, որ հենց լինի CD։ Անպայման ես սիրով կգամ, որովհետև ես քո երկերը շատ սիրացի ու շատ գեղեցիկ կտա։ Անպայման մեծ սիրով ես կհրավիրեմ։ Եթե ասենք մե մարդունի ցանկություն ունի, որ ասենք ուզում ասենք, այ մարդ, Իշխանը որտեղ է երկում գնամ, նա իր կատարումը լսեմ։ Կա մի տեղ որ աշխատում ես։ Հա, աշխատում եմ օջախ ռեստորանում։ Օջախ ռեստորանում, այո։ Օջախ ռեստորանում աշխատում։ Ամեն օր։ Կարելի ասել ամեն օր։ Այսինքն միջոցառում ամեն օր չէ, բայց եթե լինում են միջոցառումներ, հարսանիքներ կամ ինչ որ ծնունդ, ծնունդ ինչ որ։ Առիթներ։ Հա, առիթներին եմ հիմնականում գնում, ամեն օր չէ։ Բայց շատ են լինում առիթները, շաբաթվամ չկարելի ասել, երևի մի երկու օր չեն գնում, մնացած օրերը այնտեղ ենք։ Օջախ ռեստորանում շատ շատ լավ հաց են տալիս, ես գնացել եմ մի անգամ այնտեղ, ընկերոջս հետ օնտի հաց են տալիս։ Լավ, Իշխան ջան, ասեմ զանգ ունեն, խոսան։ Խոսան, հա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, ինչպես եք, լավ եք։ Լավ եք, պարոն Վաղաշյան, դուք ինչպես եք։ Շատ շնորհակալ, շատ շնորհակալ, բարեկամ, որտեղից է զանգում, անունդ ի՞նչ է։ Անունը Սարմանա, ես երկի ջերկահան Արման Ավետիսյանն եմ։ Երկի ջերկահան Արման Ավետիսյանն ես։ Այո, ողջունում եմ ձեր հաղորդաշարը, ձեր հյուրին։ Շատ շնորհակալ եմ, Իշխանը։ Այո, Ստյոպի երեխու երկը դու իմ գրած երկն էր երկում, Արմեն Խուբլյանի Սասնո Հարսանիկ երկի հեղինակ Արմանն է։ Հա, Հարսանիկ, հա, հա, հիմա։ Որ երկնան երեխություն, ես չեմ իմ անում։ Սասնո Հարսանիկի ու շատ երկերի։
Դուք երկուսով իրար ճանաչա՞ք։ Հա, տես կարող։ Արման ջան, դու ցենց սիրուն երկեր ես գրում։ Շատ շատ, բազմանի վեշուր վեցավ երկերի հեղինակ եմ։ Եվ երկում էլ ես։ Այո, CD-ներ ունեմ թողարկած ինտերնետներում, կայքերում կան։ Արման ջան, կարող ես մեկ կատարում մեզ նվիրես։ Կատարում։ Մեկ կատարում ցենց հեռախոսի միջոցով մեզի նվիրես։ Խնդիր չկա, ես կնվիրեմ ձեզ իմ գրած վերջի երգը, Տեսա հոլովակը որ հանել է, ես նաև 1.5 միլիոն պլյուս մեկ կազմակերպության նախագահն եմ, ցեղասպանություն Հրանտ Դինք, Հրանտ Դինքի հիշատակին Տեսա հոլովակ եմ հանել, այո, հատված այդտեղից կերգեմ, դեռ ոչ ոք չի լսել։ Խնդրեմ, Արման ջան, դու որտեղ ես ապրում, հլը մի հատ… Արեշում, ցավը տանեմ։ Արեշում։ Հա։ Արման ջան, մեկ բարքան հիմա լավ, ասա, լսում ենք։ Երկը ցիրով ցանկություն ունենք Հրանտ Դինքի մասին ես երկելու։ Այո, այո, ցիրով լսենք։ Ջարդեն տեսել կորցրել երկիրով ազգի որդիք, բավե հային արցունք թափի, թաղցի ունովից լացի, ելեք հայեր, ելեք բոլորով ոտքի, պիտի լինենք իրար թիկունք, թիկունքի, ես իսավեր ազգի հերոս գործարինք, հիշատակըտ վարկը պահենք հրանդինք։ Շատ ապրես, Արման ջան, այդենցի հոգով ու այդենցի տրամադրությամբ մի շարունակի երգը գրել, եղավ եղբայր, հիմի կարող ես ասել ինչ կա այս պայուսակի մեջ։ Բախտագուշացեմ, պարոն Վաղասակ ջան, բայց քանի որ հարցը մեզ աղջիկների մասին է, թե ինչով են գերում տղաներին, իմ կարծիքով ամուս պամադայով, շրտներկով, այս սիմ շրտներ կանում են, խունջիկ մուջիկ անելով փողոցով քայլում են, տղաներն օթայն համբյուր են անում, ազգով տալի գերում։ Վեց ոս այլում, որ երկ գրողա չի այմ արդ պամադան բացատրեր է, ինչոր շերտներք նասավ ինչա, նատ էլ բացատրում է, ոնց են կսում, ինչ են անում, ոնց են գրավում, այմ արդ իսկական տաղանդավար տղես, Արման ջան, շերտներ չի են, բայց շատ շնորհակալ, որ դու երգեցիր այդ գեղեցիկ երգը մեզ, եւ քո գեղեցիկ երգերից անգամ կարող ես իշխանին նվիրել, որտեւ իշխան էր գեղեցիկ կատարումը։ Այո, իշխանին Արմեն Խուդյանի մենահամերգի ժամանակ գուրիսներում հանդիպեցին, ասեցի, այո, համարներն ա փոխվել իր ձեռքից, համար չեմ կարողանում կապվել։ Այդ ամենը հետո դուք եթերի հետ, եթերից հետո խոսեք իրար հետ։ Լավ, Արման ջան, հաջողություն, շնորհակալ։ Շատ շնորհակալ։ Համարտի շնորհակալ, երիտասարդություն ունենք։ Հայաստանում միշտ երիտասարդություն ունենք, շատ տաղանդավոր երիտասարդություն ունենք։ Բայց հիմա տեսնենք, թե Երևանի փողոցներում ինչպես են պատասխանել այս մեր արդին, ինչու են գրավում, ոնց են գրավում։ Տեսնենք տեսանյութը մեր եթերում։ Որովհետև տղամարդիկ առաջինը հրապուրվում են արտաքին տեսքով, բայց անպայման երբ հասկանում են, որ տեսքն ու ներքինը իրար չի համապատասխանում, անպայման ցանկացած խելացի տղամարդ ձգտում է նրան, ով գրավիչը անպայման հոգով։ Դա առաջի տպավորությունն է, միշտ առաջի տպավորությունը, հետո նոր արդեն սկսում են չէ խելքով։ Սկզբից տեսքով երևի, բայց հետո խելքով, կարծում եմ։ Դա ինձ թվում է երևի նրանք ինձ դրա համար էլ համարվում են գեղեցիկ սեր, որովհետև իրանք ավելի գեղեցիկ են, քան ասա տղամարդիկ երևի։ Իմ կարծիքով տղամարդիկ ավելի շատ ուշադրություն են դարձնում իրենց ֆիզիոլոգիական հակումներին, դրա համար էլ կանայք ավելի շատ տեսքով են գրամ տղամարդկանց, քան խելքով։ Դե մեր տղամարդկանց խելքն է դա, ընդամենը, կարամ ասեմ։ Ես ինքս աշխատում եմ ոչ միայն հմայքով գրավել տղամարդկանց, այլև իմ անկեղծությամբ, կանացիությամբ, ինչու՞ չէ, խելքով անպայման։ Առաջին հայացքից չի կարող ասել, թե կինը խելացի է, խելացի չէ, դրա համար ուշադրություն են գրավում հենց այդ արտաքին տեսքը, դրա համար էլ սկզբից դրան են ուշադրություն դարձրել։ Երևի տղամարդը աչքերով է սիրում դրա համար։ Իմ կարծիքով միակ ճիշտ պատասխանը այդ գեղեցիկ կինը տվա, որ ասում է տղամարդը աչքերով է սիրում առաջին հերթին։ Հետենցի է, մեկ էլ հիշում ես, առաջին զանգողն էլ ասավ աչքերով է սիրում, ասավ աչքերը մեջը, ճիշտ է։ Ճիշտ է։ Բայց աչքեր չէր, բայց ինչ էր մեջը, հիմա բոլորս կիմանանք, ամեն ինչ, ինչ ուզում եք արեք, միևնույնը, առաջին հերթին յուրաքանչյուր կնոջը գեղեցկացնում է առաջնակարգ, ես էլ ճշտված բան եմ ասում, սանրվածքը։ Առաջին հերթին սանրվածքը, որ ամեն բան տեղում է լինում սանրվածքը,
էլ հարց ու պատասխան չկա, որովհետև սանրվածքից հետո ամեն ինչ արդեն տեղն է գալիս։ Մի խոսքով Իշխան ջան, ես քեզ ցանկանում եմ ամենալավն ու բարին, քեզ ցանկանում եմ քո գործերին մեջ հաջողություն, քեզ շատ-շատ երկրպագուներ, ձայնասկավառակներ եւ իհարկե մեծ բեմեր ու բարձր ծափարություններ։ Շատ-շատ շնորհակալ եմ, ես երեզ ուրեմն շնորհակալություն հայտնել Հանրային երկրորդ հեռուստահալիքին։ Շատ շնորհակալ։ Շատ շնորհակալ եմ ձեզանից, որ հրավիրեցիք ինձ տեղ։ Շատ շնորհակալ եմ բոլորիցս։ Քեզանից էլ շատ շնորհակալություն եմ հայտնում։ Դե ինձ սիրելի ժողովուրդ, ով ում ինչով գրավում է, թող էտենցիել մնա։ Մենակ կարևորություն ունեցեք, որ ամեն ինչի մեջ լինի սերը, հարգանքը եւ համերաշխությունը։ Խաղաղ ապրեք, սերով ապրեք։ Բարի գիշեր, բարի երազներ, իսկ գիշերը բարի ալինելու մեր շատ սիրելի Իշխանի վերջին երգի կատարումով։ Լավ մնացեք, տեսություն։ Հոգիս կտրես չարը։